մարդու ազատ ապրելու զգացողության, շոշափելի եւ տեսանելի անվտանգության երաշխիքն է։ Հովանավորելու ազատություն, ահա մեր նոր կարգախոսը, որը ամբողջությամբ արտացոլում է ընկերության նոր գաղափարախոսությունը։ Սա մեր խոստումն է մեր հաճախորդներին, երբ ներշնչված ես հավատով եւ հույսով, անխուսափելի է ազատության զգացողությունը։ Սիլ Ինշուրանսում մենք հավատում ենք, որ իրական ազատությունը սկսվում է այն ժամանակ, երբ պաշտպանված է այն, ինչ ամենաշատն ես գնահատում։ Ապրիլի 25-ին Seal Insurance ապահովագրական ընկերությունը նշեց իր գործունեության 25 ամյակը, միևնույն ժամանակ ազդարարելով վերաբրենդավորման մասին։ Ապահովագրական ընկերությունը այսուհետ հանդես կգա նոր կարգախոսով, նոր լոգոյով եւ նոր երանգներով։ Բայց իհարկե սա միայն գույնի եւ տեսքի փոփոխության մասին չէ, դա մեր ռազմավարության փոփոխության մասին է նաեւ։ Ռազմավարություն, որի շրջանակներում ավելի նորարար մոտեցումներ են կիրառվելու, ավելի թվայնացված ապահովագրական ծառայություններ են առաջարկվելու, օրինակ բջջային հավելվածի թողարկումը Seal Insurance-ի, որը ավելի հասանելի դարձրեց ապահովագրական ծառայությունները մեր հաճախորդներին, եւ նման զարգացումները դեռ առջեւում են, բազում են եւ ճանապարհին են։ Փոփոխությունը չի նշանակում մեր արժեքների փոփոխություն։ Մեր արժեքները, որը եղել է մեր հաճախորդների վստահության վայելումը, նրանց համար ապահով ապահովագրական ծառայություններ մատուցելը պահպանում ենք։ Սակայն փորձեցինք նաև ժամանակի ընդառաջ քայլել եւ ժամանակի պահանջներին համապատասխան գույն, տեսք ունենալ, նաև այդ ամեն ինչը համակցվեց մեր նոր ռազմավարության հետ եւ կարծում ենք, որ հաջորդ 25 տարին ավելի նոր, ավելի ժամանակակից ոճով հանդես գալը հաճելի կլինի նաև մեր հաճախորդներին։ Մեր աշխատակիցներին մաղթում ենք, որպեսզի Seal Insurance-ը նրանց համար լինի նաև կայուն ապագայի հենարան եւ հենասյուն, որ նրանք իրենց բոլոր նպատակները եւ երազանքները կարողանան իրականացնել Seal Insurance-ի հետ համագործակցության շրջանակում եւ հաճույք ստանան իրենց կատարած աշխատանքից եւ նաև վայելեն դրա բերած բարիքները։ Միջոցառմանը ներկա էին Սուքիասյանների ընտանիքը, Seal Capital ընկերության խորհրդի անդամները, գործադիր կազմը, գործընկերներն ու հաճախորդները։ Ընկերներ, հարգելի գործընկերներ, ընդունեք շնորհակալությունս իմ կողմից որպես Seal Capital-ի խորհրդի նախագահ եւ Seal Insurance-ի խորհրդի նախագահ։ Շնորհակալություն հայտնեմ Արմինե Մելքոնյանին եւ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն տնօրեններին, ովքեր աշխատել են մեր մոտ, եւ ամենակարևորը կուզենամ երկու բառով ասեմ, որ շնորհակալությունս Սուքիասյան ընտանիքին, ովքեր որ ինձ վստահեցին այս խուճուրիկ գործը, որից հետո սկսեց արդեն Seal Capital-ի գործունեությունը։ Բոլորիցս շատ շնորհակալ եմ, ուրախ եմ ստեղ գտնվելու համար։ Միջոցառման ընթացքում Seal Capital ընկերության հիմնադիր եւ խորհրդի նախագահ Էդուարդ Սուքիասյանը ընկերության խորհրդի անդամներին պարգեւատրեց յուշանվերներով, իսկ վերջում Գառնիի երկինքը լուսավորեց դրոնների 3D անկրկնելի շոուն։